Ապեն չան քարոզ է։ Այո, թագետ չեմ ճանաչում, նա ուզում է իսկապես մարդկային զոհ առաջին երկու դեպքից համար։ Հանարապես տանախոսները շատ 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 հանգամանքն է, որոնք բերում են ագրեսիվության, ազգայնականության, ամբողջ աշխարհի։ Այս ախակի դա կապված է լինում երկու փաստի հետ։ Մեկը, երբ ազգը նոր ասկսում ձևավորվել, որպես ազգ և միշտ մանագանիս տեսնամիներ, ովքեր են խանգարում են, կամ հաճախակի տարտված ալիմին պատերազմի ժամանակ որոշակի կորուստներ պարտություն կրացած ետ, այնպես գերմանացներ ետ, առաջին համաշխարային պատերազմի կարծում եմ մեր հայրենակիցների որոշակի մասը, որոնք ապրում են նախկին սովետական հանրապետություններում, շարունակում են ապրել սովետական միությունում, ամենայն դեպս իրենց այդպես են։ Նրանք մոռանում են, որ այդ երկրները շատ տարբերվում են իրարից, յուրաքանչյուր ունի իր ֆորմատը, իր ազգային մենթալիտետը, և եթե դու այդտեղ բոլոր դեպքերում հյուրես, դու պետք է այս բոլոր օրենքները ընդունես։ Հիշենք, մենք հաճախակի ասում ենք, թե այնայեք ինչքան լավ ընդունեցին արաբական երկրները ցեղասպանությունից հետո հայերին, բայց չմոռանաք, թե հայերը ինչպես պահեցին այդ երկրները, նրանք որևէ բանով չփորձեցին միավորել այդ երկրների ազգային ինքնությունը, պահելով իրենց ազգային ինքնությունը, հայերը մեծագույն հարգանքով վերաբերվում են և եգիպտացիներին, և լիբիացիներին, և սիրիացիներին, լիբանանցիներին, բոլոր նրանց ու հետ այնտեղ ապրում են։ Ինչ կարելի է անել։